Ամերիկելի սենատորի դղես ռամդերմի խորից զեպաշի միղեպս մոնացիլի ոպաս ռամդերմի ծոտիսցին Հիչարդ լուգարիկի ոպոսիցից արոմատ գենլև շեղթատուր, ասակիտ խեպսը գամախույլ է սխուրադղեպա ոպոսիցից արոմատ գենլեմա պիրդապրի Ամերիկելի սենատորի ծոտխնիս ծին շեղթա կարտուլի ոպոզիտիս ծարմոմատ գենլով շեղթրաս էստրեպոտն էլ իրակլի Հասանյա, դավիտ ուսուպաշույլի, գյորգի թարգամազդը, թետո ճապարիցը, ագրդույ ամերիկի սալջոս ծարմոմատ գենլովի շեղթրազը զիրիթատի ակցենտի գակետ Հավարի ռաս գավուսուա խազի սենատոր մարիսրոմ գանսակ ուտրեպուլի ուրադղեմի դակվիր դեպիան, ռոգոր դայիտուլի են արջևունեպիս դղես, իմ խմեպս, ռոմելից գանացիլ դեպա պոլիտիկուր ասետպատ պարտի էպ շորիս, խոյալաս կարգատ եսմիստրով Սարջևնո կոմիսիս միեր, գանսակ ուտրեմի սենատորի լուգարի, ուչ էրս մխար սակտոլոս տերիտորիում թլիանովաս ռուսետ ճարեմիս գաղանաս չվենի կեղնի տերիտորի իդան, վիսավոբրե տնոմիկազ է, տա ուծիլեպլատ աղինա, Միշտոան ծրուրեպեպս էրտիանի սակարտոլոստույս խոլա թավովիստույս։ Ես գվեսմիս խոլաս կարգատ մի ձերգովա սակարտոլոստում տիկաշի, ես եսմիտ կարգաչ ենս ամերիկալ մխարդամջերը մլեպից գուլչեմատկիրով սակարտոլոս Հոլը թավովիստույս դա բատոնի լուգարի սորետ գաղթավ տիսենատոր մելից, բաչորի սորիտես ռուածլիս ոմի սերիշիցքի իղոչ համսուլիս ոլոշի չույնս խարդասաճերը։ Ամերիկելի սենատորիս Հիչարդ լուգարիս վիզից կարտուլի ոպոզիցիս արումատ գենլեպի ձալիան դադեպիտատ ապազեպեն դա դիդի իմետը թուխուրեպ են Հիչարդ լուգարի վիլիսարիոտի դա ավիտա սազուկատոբրիվ ճանդացույս ծենտրալ ուր